Դարձյալ հա կարմրուկի դեպքերի աճի արձանագրվում անգամ մենք ունեցանք մանկահասակ երեխայի մա ինչ վերահսկելի է ինչ իրավիճակ կա այս Իրավիճակը վերահսկելի է իհարկե մենք ունենք բռնկում եւ կարող եմ ասել որ հենց այս պահին դեպի ավելի մարում է գնում բռնկումը իհարկե մեր զգոնությունը դրանից չի իջնում եւ հնարավորինս բոլոր բժշկական կենտրոններում բոլոր սիմպտոմները, որոնք որ կարող են ուրեմն լինել նաև կարմրուկի պարագայում, դրանք հետաքննվում են եւ արվում են բոլոր հետազոտման աշխատանքները, որպիսի հանկարծ որևէ դեպք բաց չթողենք։ Այո, ցավալի ունեցել ենք նաև բալիկի մահվան դեպք, պետք է ցավով նշեմ, որ բալիկը պատվաստված չի եղել եւ ունեցել է այլ հիվանդություններ, որոնք որ իրավիճակը շատ ավելի բարդացրել են։ Դրա համար եւս մեկ անգամ խնդրում հորդորում եմ, որպեսզի առավել եւս ազգային մեր օրացույցով սահմանված իմունիզացիոն ծրագրով երեխաների պատվաստումները օր չուշացնել եւ ճիշտ ժամանակին ստանալ, որպեսզի նման պարագաներ չունենան։ Նախագահը քանի տոկոս է Հայաստանում երեխաների պատվաստվածության ամբողջական պատվաստվածության Գիտեք, մենք ուրեմն մինչ կովիդյան ժամանակները ունեինք 93-94%, կովիդի ժամանակ, երբ որ առաջնային օղակը նաև աշխատանքը խաթարված էր եւ ինչ որ ժամանակ ունեինք այդ աշխատանքների ընդհատումը բավական իջել էր։ Մենք 2022 թվականին վերականգնել ենք մեր ցուցանիշները։ Հույս ունենք, որ այս տարի եւս պետք է ունենանք բավարար։ Մենք մեզ համար խնդիր ենք դրել, որ կառավարության ծրագրով պիտի հասնենք 95-96% ըստ տարիքային ուրեմն շեմերի եւ ամեն պիտի անենք, որ դրան հասնենք։ Տիկին նախարար, այս շրջանում, ինչքան որ նաև իմ շրջապատից էլի կարողացա տեղեկանալ, նաև COVID-ի ինչ-որ նոր տեսակ է տարածվել կամ նման մի բան, մարդիկ այսպես համատարած վարակվում են ու բավականին ծանր են տանում, դուք ունեք նման ինչ-որ տվյալներ, թե դա ինչ է։ Որևէ նոր շտամ չկա, դրանք օմիկրոնի տարբեր ենթաշտամերն են, չունենք նման ուրեմն տեղեկատվություն, մենք գիտեք ժամանակ առ ժամանակ իրականացնում ենք դետքային հետազոտություններ եւ այս պահին այդ շտամն է շրջանառում, բայց լինում է, երբ որ գրիպը եւ կովիդը համատեղ է լինում անձի մոտ եւ դա իհարկե շատ ավելի սիմպտոմների առումով բարձ ընթացք է ունենում։ Այսինքն այս պահին դա կովիդի մասով անհանգստացնող իրավիճակ չունենք։ Չէ, անհանգստացնող իրավիճակ չունենք, զգուշությունը պետք է պահպանել, եթե ունեք ախտանշաններ, ապա իհարկե պետք է հնարավորինս քիչ մարդու հետ շփվել, որպեսզի վարակը չտարածել, բայց դա վերաբերվում է ոչ միայն կովիդին, այլ նաև գրիպին եւ առավել եւս կարմրուկ ու այլ վարակիչ հիվանդություններին։